գրքի ստեղծման գաղափարը պատկանում էր հորեղբորս Տիգրանին, չնայած ինքը մի փոքր այլ ձևաչափ էր պատկերացնում գրքի համար, մի փոքր այլ պատկերացում ուներ և ինձ վրա ճնշում էր գործադրում, ոչ միայն ինքը, այլ նաև իմ բարեկամները, հարազատները, հորս ընկերները, ասում էին, որ ավելի շատ պետք է նաև իր մարդկային տեսակի մասին ինչ-որ բաներ գրես, բայց ես կարծում եմ, որ փորձեցի հնարավորինս զերծ պահել այդ հուզականությունից և լինելով օբյեկտիվ բացառապես գրել իր գործունեության մասին և այդպես էլ արեցի, սկսեցի զբաղվել միայն իր գործունեության վերաբերյալ տեղեկությունների հայթայթմամբ, ինչը չափազանց բարդ էր, որովհետև սպեցիֆիկ դաշտ կար առնվազն իր գործունեության առաջին 10 տարիները պետանվտանգության կոմիտեում և այստեղ շատ կարևոր օգնություն ըստ էության ցուցաբերեցին իր գործընկերները, իր ծառայակից գործընկերները, շատերը այստեղ ներկա են և ուզում եմ նրանց շնորհակալություն հայտնել այդ տեղեկությունների համար և շատ հետաքրքիր է, որ ամեն ինչ-որ տեղեկություն հայթայթելու ինչ-որ լրացուցիչ բաներ էին իհարկե գալիս, օրինակ հարցազրույցներիցս մեկի ընթացքում գրքի մասին խոսեցի և ընդամենը մի քանի ժամ հետո ինձ հետ կապվեց առաջին նախագահի գրասենյակից խոսնակը նախագահի և ասեց, որ նախագահ ցանկանում է լրացուցիչ տեղեկություններ քեզ հայտնել Մոնտե Մելքոնյանին Հայաստան տեղափոխելու օպերացիայի վերաբերյալ, ինչը ես գրքում բնականաբար նաև ներառեցի, չնայած գիրքը արդեն տպարանում էր, բայց այդ կարևոր տեղեկությունները, պատմական տեղեկությունները ներառեցի։ Ինչ դրվագ կառանձնացրեք գրքից, որ ձեզ առավել տպավորել։ Լևոն Տեր-Պետրոսյանի վերհուշը Մոնտեի վերաբերյալ, որը աղբյուրագիտական նշանակություն ունի և իհարկե ցավոք սրտի չկա, որև այդ մամուլում գրված որևէ ասուլիսում Լևոն Տեր-Պետրոսյանը չի անդրադարձել այդ խնդրին, բայց հեղինակի հետ անձնական զրույցում դա ասել է և ինձ համար շատ կարևոր էր երկրի առաջին դեմքի վերհուշը Մոնտեին Հայաստան բերելու վերաբերյալ։ Հենց պետհամալսարանում աշխատելու տարիներին Ամեսարքսյանը ծանոթանում է Մոնտեի հարսնացույի Սեդայի հետ, բնականաբար Երևանում սովորող սփյուռքահայ ուսանողները հակահետախուզության ուշադրության կենտրոնում են։ Արմեն Սարգսյանը Սեդայի միջոցով կարողանում է բացահայտել, թե ով է իրականում Մոնտեն և հետագայում օժանդակում Մոնտեի Հայաստան տեղափոխելուն։ Շատ տեղեկություններ նաև առավել հստակ և ճիշտ պատկեր կազմելու համար, շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր փոխանցեցին, այդ թվում Դավիթ Շահնազարյանը, ով ժամանակի որոշ դետալներ պատմեց անվտանգության հետ կապված, այդ թվում նախկին պաշտպանության նախարար և նախկին ազգային անվտանգության ծառայության և ներքին գործերի նախարար Սերժ Սարգսյանը։ Գիրքը հետաքրքիր է նրանով, որ հատուկ ծառայությունների մի աշխատակցի մասին է, որը ետ սովետական իշխանության տարիներին է կատարել իր պարտքը և նորանկախ շրջանում, այսինքն իր մասնագիտական պարտականությունները կատարել է նաև պաշտպանության նախարարության հետ պաշտպանության համակարգի անվտանգությունը ապահովելով, նաև տարիներ անց դարձել է դեսպան և դեսպանի հանրային առաքելություն է կատարել։ Առաջին հերթին Լուսաոքի Արմեն Սարգսյանը լավագույնս խորհրդանշում է արևելագիտության շատ կարևոր երկու առանձնահատկություններից մեկը, այն է, որ արևելագիտությունը պետականամետ գիտություն է և սա գիրք է պետականությանը ծառայելու մասին, և երկրորդ, որ արևելագիտությունը ակադեմիական իր ուղղվածությանը զուգահեռ ունի շատ կարևոր ևս երկու ենթաբաժին. Առաջինը դիվանագիտական արևելագիտություն և երկրորդը ռազմական արևելագիտություն։ Ինչպես է հնարավոր ներքին անվտանգությունը ապահովել այնպես, որ մարդկանց ճակատագրերը չխեղվեն։ Սա շատ կարևոր հանգամանք է, որովհետև հատուկ ծառայությունների վերաբերյալ մեր բոլոր պատկերացումները սովորաբար խարսված են այն դրվագների վրա, որ հատուկ ծառայությունները միշտ օգտագործել են մարդկանց իրենց նպատակին հասնելու համար։ Մենք կարող ենք հասկանալ, որ միշտ չէ, որ այդպես է եղել։ Սա մի ուշագրավ հայրեր, որդիներ կապի դրսևորում է, երբ հոր գործունեությանը որդին որոշ ժամանակ անց ոչ միայն տեղեկանում ու կարդում է այդ մասին որպես փոփիչ երևույթ կամ կարոտի հաղթահարման մեթոդ, այլ դա ներկայացնում է ուսումնասիրության միջոցով, որի առանցքում հոր ծառայությունն ու նվիրվածությունն է պետականությանը։ Արմեն Սարգսյանն իր կարիերայի ընթացքում կարողացել է հանդիպել Չինաստանի վերջին երեք նախագահների հետ՝ Ցյան Ցեմինի, Հու Ցինտաոյի և Սի Ցինպինի։ Արմեն Սարգսյանը հզորակույն անձնավորություն է։ Առաջին իսկ օրվանից ընկծված տարբերվում էր մյուս ուսանողներից։
զարմանահրաշ մի անձնավորություն։ Եվ պատահական չէր, որ հետագայում ես նրան կնքահայրը դարա իրենց ամուսնությամբ։ Սիրելի Սուսան, շնորհակալ եմ քեզ, շնորհակալ եմ, որ ձեր համատեղ կյանքում դուք ունեցաք երեք հրաշալի երեխաներ և զարդարեցիր Արմենի տունը։ Արմենը համակ նվիրում էր իր ընկերների հանդեպ, պետականամետ վերին աստիճանի, հայրենասեր վերին աստիճանի։